Սիրելի ինքերներ, այժմ գտնվում եմ Ֆրանսիայի հրապարակում, որտեղ մեր զոհված հերոսների ծնողները որոշել են մոմավառություն կազմակերպել ու իրենց բողոքի ակցիան անել այստեղ։ Հրապարակը ամբողջովին փակ է Ֆրանսիայի։ Այստեղ մեր հերոս տղաների ծնողներն են, բարեկամները։ Thank you.
Thank you.
Finora lì c'è merda, i sciabuzzi anche a molti occhi, tu quasi anche se non mi muovi.